Բարև ձեզ, դուք դիտում եք Լրազումը, այսօր իմ գործընկեր Դերենիկ Մալխասյանի և քաղաքագետ Արմեն Գրիգորյանի հետ խոսել ենք ազգային ժողովում տեղի ունեցած բուռն քննարկումների, դրանց հետևանքների ու պատճառների մասին։ Դերենիկ, մարտի 19-ին 4 խմբակցությունները հանդես եկան համատեղ հայտարարությամբ, որ նախաձեռնում են կառավարության անվստահություն հայտնելու գործընթաց, որը կկմցնեն ապրիլի 28-ին տեղի ունեցող քարորյա աշխատանքների ժամանակ ազգային ժողովի օրակարգ, իսկ մինչև ամսի 24-ին, երբ մեկնարկեց արդեն քարորյա աշխատանքները, լուրջ ու սուր քննարկումներ, ընդ որում ոչ բովանդակային, այլ խիստ անձնական քննարկումներ տեղ ունեցան ոչ կոալիցիոն 4 խմբակցությունների եւ իշխանությունը ներկայացնող կուսակցության ու կուսակցության պատգամավորների ու նախարարների միջեւ։ Ինձ մոտ տպավորությունն է, որ իշխանությունն անցել է ակտիվ պաշտպանության։ Սա ինչ որ կերպ պայմանավորված է կուսակցությունների ոչ իշխանական կուսակցությունների կառավարության հրաժարականի հարցը օրակարգ մտցնելու հանգամանքով, թե ոչ։ ԱՐՊ-ի միանշանակ պայմանավորված է, ավելին ես այդ մարտի 19-ին անվստահության հայտնելու նպատակադրության մասին հայտարարելուց հետո նկատում եմ ոչ իշխանական ուժերի և հանրապետական իշխող հանրապետական կուսակցության միջև հակամարտության էսկալացիա։ Ինչպես նշեցիր, պարլամենտում արդեն հիմնականում ոչ ոբանդակային քննադատություն է ընդնանում միմյանց նկատմամբ։ Դա հուշում է այն մասին, որ այս ուժերի միջև այս պահի դրությամբ փաստորեն իրենք իրենց համար համարում են, որ կոմպրոմիսի հնարավորությունը սպառված է իրար հետ բանակցելու, իրար հասկանալու որևէ այսպես էլ հարթակ չկա, հետևաբար անցել են նույնիսկ անձնական տիպի վիրավորանքներին, իսկ երբ են անձնական տիպի վիրավորանքներ տալիս, այն ժամանակ, երբ բոլոր մյուս միջոցները, դիվանագիտական միջոցները սպառված են այլևս և անցնում են այսպես շատ կոշտ հակամարտության։ Իհարկե նման անձնական վիրավորանքները կամ որոշ դեպքերում նաև էթիկայի սահմաններից անցնող, դա նկատվում է ոչ միայն խորհրդարանում, այլ նաև այդ ուժերի վերահսկողության տակ գտնվող մամուլի էջերում։ Ողջունելի չէ դա, բայց ամեն դեպքում դա հուշում է այն մասին, որ ինչ որ բան ամեն դեպքում տեղի ունենալու է մինչև ապրիլի 28-ը կամ ապրիլի 28-ին, ճիշտ կլիներ, որ ավելի գաղափարական տիրույթում ընդհանար հակամարտությունը, բայց եթե հաշվի առնում ենք, որ դիմացը հանրապետական կուսակցությունն է և հանրապետական կուսակցության հետ գաղափարական պայքար մի քիչ տարօրինակ է հնչում, ես միշտ հակված եմ եղել կարծելու, որ հանրապետական կուսակցությունը պետք է բերել քաղաքական հարթություն և այդ քաղաքական հարթության մեջ ջախջախել կամ ինքնակապիտուլացվի հանրապետական կուսակցությունը։ Այսօր հանդես գալիս, որ եկեք քաղաքական հարթության մեջ փորձենք իրար հարթել։ Աշոտյանը իրականում դա այսպես պոպուլիզմով է զբաղված, ինքը լավ հասկանում է, որ հանրապետական կուսակցությունը քաղաքական հարթությունում դա իրականում նոնսենս կլինի, որովհետև հանրապետական կուսակցությունը իր ռեսուրսով հազիվ թե կարողանա քաղաքական պայքար մղել։ Եթե քաղաքական պայքար մղող կուսակցություն լիներ, ընտրությունների ժամանակ քաղաքական հաղթանակ կտաներ, ոչ թե կրիմինալի փողի վարչական ռեսուրսի կիրառմամբ իշխանության ուզուրպացիա տեղի կունենար։ Շատ լավ, Արմեն, 4 խմբակցությունները նախաձեռնեցին կառավարության հրաժարականը, բայց իշխանության թևի իշխանական պատգամավորների ու նախարարների հիմնական վիրավորանքները կամ քննադատությունները, սուր քննադատությունները ուղղված են հիմնականում Բարգավաճ Հայաստան կուսակցության ու նրա առաջնորդ ինստանցիայի չոր պայմանավորված, ինչու թիրախավորում են հենց Բարգավաճին։ Պայմանավորվածը նաև նրանով, որ Բարգավաճ ունի ռեսուրսներ ու նաև լրատվամիջոցներ իր վերահսկողության տակ ու մարդը այդ դաշտում էլ համարվում, հա, այդ դաշտում էլ իրար հետ նաև պայքարում են։ Մնացած ուժերը ունեն լրատվական, հա, ներկայացություն, բայց իրանք մեզ ծավալով չեն ու ճակատամարտը մեզ ճակատամարտի իրանց միջև չի։ Հիմնականում, քանի որ Սերժ Սարգսյանի ընտրած տնտեսական մոդելը մարտա հարավերան նետել S խմբին ու S խումբն է հիմա մոբիլիզացրել կապիտալի ձեռքում որոշակի չափով կուտակած, այսինքն Բարգավաճը, դրա համար իրանց միջև է ընդանում հիմնական այդ սուր քննարկումները ու դրա համար էլ այսպես ասած օգտվում են այդ գործիքակազմից։ Ճիշտ է, այս պահին
սենց վատ տենդենսներ կա դրա մեջ, բայց այն որ իրենց միջով սուր պայքար է գնում, դա միանշանակ դրական ազդեցություն ունենալու երկարաժամկետ։ Իսկ այսինքն այս ֆորմատի ու այս լեզվով սուր քննադատությունը կարող է դրական ազդեցություն ունենալ հետագա գործընթացում։ Իրենց միջով պայքարը, նայեք, ինչու են անցել այդ պայմաններին, կարծում եմ որ այսպես ասած անգլերենում սենց դնում է zero sum game, այսինքն զրո արդյունքով խաղ է հիմա գնում։ Բոլոր մնացած միջոցները սպառել են իրար հետ խոսելու, մնացել է ուրիշ բաներ անելու, այլևս չեն կարողանում գտնել կոմպրոմիսային մի տարբերակ, որպեսզի հարթեն իրար միջև եղած խնդիրը, ու քանի որ արդյունքը զրոյական է, բոլորն են օգտագործում են բոլոր միջոցը, կողմերը օգտագործում են իրենց բոլոր միջոցները պայքարի մեջ, ու դրա համար են անցնում են այդ բոլոր, այսպես ասած, սահմանները, բայց այն որ իրենց միջև պայքար կա ու իրենց միջև խնդիր կա, դա միանշանակորեն դրական է սկսում ազդել, որտեղ ասենք իրենց միջև պայքարը նաև հանրության համար է դրական ազդեցություն։ Ընդհանրապես, երբ որ մոնոպոլիա է լինում, որևէ քննադատություն, որևէ բան չի լինում, իսկ այսպիսի տրոհում արդեն իրար միջև մրցակցությունը, արդեն ինքը դրական ազդեցություններ է տալիս։ Ես չեմ ասում քննարկում այդ տիպի քննարկումն է դրական, այլ այն որ տրոհումը արդեն տեղ ունեցել։ Նայեք, մնաց սովորական օրինակ վերեմ, ընդհանրապես հանրության մեջ գտնող այդ համակարգերը իրար հետ մրցակցության մեջ են միշտ լավ աշխատում։ Նայեք, եթե բերեմ Armentel-ի օրինակ, Armentel-ը երբ որ մոնոպոլիա էր, իր վարկագիծը լրիվ ուրիշ ձև էր, երբ որ իրան տվեցին մրցակից Vivas-ը, ոչ մեկ Armentel-ի արժեհամակարգ կամ մտածելակարգ կամ ինչ-որ բան չփոխեց, բայց Armentel-ը իր վարկագիծը ամբողջովին փոխեց, այսինքն այն ժամանակ, երբ որ մենք հերթ էինք կանգնում $300-ով մի կերպ մի քարտ էինք կառնում, դա ամբողջովին փոխվեց, այսօր իրանք են զանգում, խնդրում, որպես իրենց ծառայությունից օգնել։ Հիմա այդ նույնը կարա ազգային ժողովում այդ մրցակցություն կամ նաև հանրապետության մակարդակ, իրենց միջև ստեղծած մրցակցություն, հա, դաժան մրցակցություն, նույնիսկ ասենք Vivas-ը Armentel իր գները իջացնելով, բան, ամեն ձևի դաժան մրցակցություն են, չէ՞, վարում իրար։ Մրցակցություն դրական ազդեցություն ինքն ունենում է, էլի։ Այդպես այստեղ ԲԿ-ի դեմ ուղված քննադատության մեջ չափաբաժին նաև պայմանավորված այն հանգամանքով, որ ԲԿ-ն իրենք ասելու բան ունեն, ասելու բան պայմանավորված շատ օբյեկտիվ պատճառներով, քանի որ ԲԿ-ն շատ վաղուց չէ որ տարանջատվել է իշխանություններից, 2012 թվականին ընդամենը խորհրդարանական ընտրություններից առաջ, հետո երբ մաս չկազմեց կոալիցիոն կառավարությունը, այսինքն հանրապետականները հասկացել են, որ իրենց համակարգը, իրենց իշխանությունը կառուցված է այնպիսի կոռուպցիոն ստվերային բուրգի վրա, որ յուրաքանչյուրը, ով մեկ անգամ մաս է կազմել իշխանության, նրա հետևից շատ ու շատ ասելիքներ կա։ Այնպես է ստացվել, որ ԲԿ-ն մաս է կազմել այդ իշխանության։ Հիմա եթե նայում ենք նույն Աշոտյանի ելույթները կամ մյուս հանրապետականի ելույթները, հիմնական ուղղվածությունը դա է, որ տեսեք դուք, որ իշխանություն էիք, դուք մեր հետ, այսինքն իրենք ուզում են հասկանալ, որ եթե դուք մեզ հանցագործ եք ասում ու ինչ-որ չափով ընդունում են, որ ասենք իրենք ոչ ճիշտ են կառավարում, եթե չաշենք հանցագործ ձևով են կառավարում, ուրեմն դուք եք հանցագործ եղել, հիմա մեզ միս դուք եք, Աշոտյանը ստիպեք իր ելույթի ժամանակ ասես, որ 02-ում հայտնվելու հավանականություն ունեցող շատ մեծ հավանականություն կա, այսինքն դա ի՞նչ է, դա ակնհայտ սպառնալիք է, որ կարող ենք յուրաքանչյուրին բան տարգենք, այսինքն իրենք ինչ որ խաղաթղթեր ունեն, բայց այստեղ այսինքն դերենիկ սպասեք, եթե ստացվի նենց որ տեղի ունենա իշխանափոխություն եւ դատական գործեր հարուցվեն գործող իշխանության տարբեր մարդկանց ուղությամբ ինչ որ հարցերի շուրջ, նրանք հայտարարում են հիմա բաց տեքստով, որ իրենց հետևից կտանեն նաև մյուս քաղաքական գործիչներին ու քաղաքական կուսակցություններին, նաև դրա մասին, բայց հիմնական առաջի այսպես պլանում այն է, որ կարող է ձեր նկատմամբ սկսվել քրեական հետապնդումներ։ Իշխը հանրապետական կուսակցության սովորական գործիքակազմ է դա, այսինքն կիրառել ընտրովի արդարադատություն, եթե արդարադատություն ես կիրառում, այդ արդարադատությունը պետք է լինի համընդհանուր, սկսած նախագահից վերջացրած հասարակության ամենասովորական կարգավիճակ ունեցող քաղաքացուց, սակայն հանրապետականների մոտ սովորությունն է, որ քաղաքական պայքարի ժամանակ իրավապահ համակարգը օգտագործել քաղաքական նպատակներով։ Հիմա այդ սպառնալիքն է ուղղակի Արմեն Աշոտյանը հնչեցնում, թե որքանով է այդ սպառնալիքը հիմքեր ունի, դա այլ հարց է, կարծում եմ որ կլինեն դեպքեր, եւ հետաքրքիրն այն է, սպառնալիքները փոխադարձ են Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները բարբերաբար խոսում են մարտի 1-ի մասին, մարտի 1-ը բացահայտելու մասին, նշում են որ իրենք փաստեր ունեն
այս պահին չեն հրապարակի, թե ինչ փաստեր ունեն, Բարգավաճ Հայաստանն այ ռազ Օհաբյանը մեզ այդ զրույցում նշել էր, որ թե ինչու նույնականացում տեղի չի ունենում ինքը դեռ այդ մասին ոչինչ չի ասի, բայց պատրաստ են հանձնաժողով ստեղծելու եւ Բարգավաճ Հայաստանը պատրաստ է ամեն ինչ անելու, որպեսզի բացահայտվի մարտի 1-ի իրադարձություններն ու 10 զոհերի մահվան հանգամանքները։ Արմեն, ինձ մոտ տպավորությունը նաեւ որ տեղի ունենում ազգային ժողովի որպես քաղաքական կարևոր ինստիտուտի արժեզրկում, որովհետեւ տեսեք 44 ձայնով մարդիկ կարողանում են 1/3-ով կարողանում են հանձնաժողով ներբերել, հանձնաժողովներ ստեղծելու առաջարկներ, օրենս դրական նախաձեռնություններ կամ որևէ ցանկացած առաջարկ, ինչով հանդես է գալիս ընդդիմությունը, իշխանությունները, անկախ ամեն ինչից, որքանով վտանգավոր են այդ հանձնաժողովները, ինչ կարևորություն ունեն այդ օրենքները, միևնույն է, հանրապետական կուսակցությունը օյեկի այդ համատեղ դեմ է քվյարկում։ Ստացվում է, որ ինչքան էլ ուզում եք դուք պայքարեք, միևնույն է, դուք ոչինչ չեք կարողանալ ազգային ժողովում։ Ես հակառակն եմ մտածում, ոչ թե արժեզրկում է գնում, այլ արժևորում է գնում ազգային ժողովի, եթե նայեք 2012-ից առաջ, հա, 2012-ից առաջ ազգային ժողովի հանդեպ այսպիսի մեծ հետաքրքրություն չկար հանրությունում։ Հա, երբ որ պայքար սկսվեց ազգային ժողովի ներսում, հա, դա հետաքրքրություն մցրեց ազգային ժողովի հանդեպ, հանրության հետաքրքրությունը ավելի բարձրացավ, այսպես ասենք, հա։ Շատ ակտիվ հանրություն հետեւում է, երբեմն 2000 հոգու է ասում, հա, այդ ակտիվ քննարկումների ժամանակ օնլայն, հա, հետեւում ուղիղ եթերում հետևողների թիվը սա 2012-ից առաջ ես նման բան չեմ իժում։ Ճիշտ համաձայն եմ նաև, որ ինտերնետ օգտագործողների թիվն է մեծացել, բայց ինտերնետ օգտագործողները ժամանակին կա, բայց այդ թիվը մեծ, ու շատ քիչ է հետևում, չէին հետևում այդ մեծ ծավալով ազգային ժողովի քննարկումները։ Այսինքն այդ մրցակցությունը ուժերի միջև բերել է մեծ հետաքրքրություն ազգային ժողովի նկատմամբ, եթե տեսնում եք ելույթները, նույնիսկ ազգային ժողովի պատգամավորները ելույթներ իրենց դնում են YouTube-ում եւ ահագին հետեւողներ ունեն, ահագին Facebook-ում լայքեր են ստանում։ Սա խոսում է այն մասին, որ ազգային ժողովը որպես այդպիսի ինստիտուտ ավելի շատ արժևորվում է ու պայքարը, հիմնական պայքարը, եթե տեսնում եք, այնտեղ է ընթանում։ Եթե մի ժամանակ այդ հնարավորությունը չկար, ամբողջովին էր մոնոպոլիզացած, գոնե հիմա սկզբից ընդդիմադիր ուժերն են մտել, հա, հետո ԲՀԿ-ն երբ որ դուրս է եկել այդ կոալիցիայից, որովհետև հանրապետականը մեծամասնություն է կազմում, բայց եկեք չմոռանանք, որ մենք ունենք նաև դեմ ընտրություններ ու այդ ընտրությունները նաև հիմա պատրաստում են այդ ընտրությունները, այդ ուժերը կարող են այդ ժամանակ մեծ բան ունենալ, ու նաև ազգային ժողովում բերել կառավարության հրաժարականի հարցը, դա ևս ազգային ժողովի դերի Հայաստանը, ասենք, ես չեմ հիշում նման դեպք, երբ որ ազգային ժողովում փորձել նման բան կատարվել։ Բայց հանրության ընկալման հետ կապված տեսեք պայմանագրի քննարկման ժամանակ, երբ նախաձեռնությունը դարձյալ 4 խմբակցություններով միացել եւ փորձում էին տապալել այդ քննարկումը, եւ միևնույնն է, ոչ մի բան չէր ստացվում, փողոցում հանրությունը պահանջում էր կուսակցություններից, խմբակցություններից վայր դնել մանդատը եւ դուրս գալ փողոց, որովհետեւ միևնույնն է, այդ հարթակում իրանք ոչինչ չեն կարողանում անել։ Դրա մասին երկար քննարկումներ եղել է, ու ես ասեմ այս պահին, ես գտնում եմ, որ պետք չի մանդատները վայր դնել, եթե մանդատները վայր դնեն, այդ ամբողջ համակարգը անցնելու է հանրապետականի, մանդատները ավելի շատ, ավելի լավ օգտագործել այդ հնարավորությունը, պետական ինստիտուտների ցանկացած տված հնարավորություն պետք է օգտագործել իշխանություններին քննադատելու, այդ նույն ամբիոնը օգտագործելու եւ այլ բաներ անելու համար, ու չեմ գտնում, որ եթե իրենք մանդատները վայր դնեին, դրանով ազգային ժողովի դերը բարձրանա։ Ընդհակառակը, եթե դրից մենք դուրս է գալիս ընդդիմությունը ու չի ունենում ինստիտուցիոնալ հնարավորություն գոնե հարցը բերելու օրակարգ, ապա դրանից նաև հանրությունն ազատ։ Ես համաձայն եմ, Արմեն, բայց հանրության մեջ, Երենիկ, խնդրում եմ դու էլ մասնակցի, հանրության մեջ ազգային ժողովի դերի արժեքի ընկալումը ցածրանում է, մարդիկ հասկանում են, որ ազգային ժողովում քաղաքական ընդդիմադիր կուսակցությունները ոչինչ չեն կարողանում անել։ Երկու հարթություն կա, արփի, մեկը այդ ինստիտուցիոնալ կանոնադրական գործընթացներն են, երբ ասենք բերում են առաջարկություն օրինագիծ, նախագիծ հանձնաժողով ստեղծելու օրենք ընդունելու, եւ չի ստացվում, քանի որ հանրապետական կուսակցությունը բլոկ է անում իր մեծամասնության շնորհիվ։ Վերջի դեպք ասեմ, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը նախաձեռնել էր սոցիալական օրենսդրական ինչ-որ փաթեթ, որը ենթադրում էր չաշխատող մայրերին սոցիալական նպաստ ու հարցի լուծում։ Հանրապետական կուսակցությունը մերժեց, նշելով, որ իրենք նմանատիպ փաթեթով պատրաստվում են հանդես գալ։ Դա ես հենց այդ մասին եմ ուզում խոսել, հանրապետական կուսակցության վարկի։ Նախ այդ քո նշած կոնտեքստով, իրոք ազգային ժողովը չաշխատող
գործիք է, պետական այն մարմինն է, որը ըստ էության աշխատում է հանրապետական կուսակցության ենթակայության ներքո եւ նրա տրամադրություններից թելադրված։ Սակայն կա քաղաքական մասը, Արմենի նշած, որ դա օգտագործվում է որպես քաղաքական պայքարի թատերաբեմ եւ որը ավելի ներկայանալի է, ավելի ծանրակշիռ է, ավելի շատ ուշադրության կենտրոնում է այդ առումով պարլամենտը աշխատողը։ Իսկ կո ասած առումով իհարկե չի աշխատում եւ ինչի չի աշխատում, դա հանրապետական կուսակցության թուլության հետևանք է։ Հանրապետական կուսակցությունը մեկը մյուսի հետևից մերժում է բոլոր, ոչ միայն կնշած այդ նախագիծը, բոլոր նախագծերը, սա ինչի մասին է խոսում։ Հանրապետական կուսակցությունը թվում է, թե ինքը եթե բոլորը մերժի, ցույց տալով, որ ինքը մեծամասնություն է, իր ուժը կկրկնապատկվի։ Սակայն նման վերաբերմունք ցույց տալիս են այն ուժերը կամ այն անձինք, որոնք այլևս որևէ ռեսուրս չունեն, այսպես վերահսկելու իրավիճակը ստիպված անցնում են նման, չասեմ ծայրահեղական, բայց շատ մանր վարկագծի։ Երբ դու ամեն ինչ ուղղակի բլոկ ես անում, ցույց տալով, որ ես մեծամասնություն եմ, եթե նայենք հանրապետական ամեն երկրորդ պատգամավոր, ասում են, մենք մեծամասնություն ենք, ոչինչ չեք կարողանալ, մենք մեծամասնություն ենք, ոչինչ չեք կարողանալ։ Նայեք, իրենք հայտարում են, բլոկ են անում, բայց նայեք, տեսեք, իրենց վարկագիծն էլ է, չէ՞, փոխում։ Երբ որ իրենք բլոկ են անում, նմանատիպ ինչ-որ նախաձեռնությամբ հանդես են գալիս։ Սա արդեն եթե ինստիտուցիոնալ հստակ չի լինում փոխել, դա նրանց ստիպում է իրենց վարկագիծը փոխել։ Երբ որ ազգային ժողովում բերեցին այդ կարմիր գծերի վիդեոկամերաները, որոնք վերահսկում են ավտոմեքենայի դրանց մասին, ունակից հետո Ավիկ Աբրահամյանը ասաց՝ «Բերեք քննարկենք դրանք, ինչ որ բան անենք»։ Ու ասաց, որ մենք պատրաստ ենք դրանք քննարկելու։ Ասել, որ ինքը որևէ ձև ազդեցություն չէ, իրականում ունենում է պարզապես ուղղակի ինստիտուցիոնալ առումով մենք այդ ազդեցություն չենք տեսնում, բայց եթե ավելի խորը փորձենք նայենք, տեսնենք, թե ինչպես է հանրապետականի վարկագիծը փոխում, ինչպես է հանրապետականը փորձում նույն, ասենք, փորձում պատասխանել, հիմնավորել իր արարքները նաև այդ ամբիոնից, դա արդեն իր ազդեցություն ունենում է։ Ընդդիմությունը ինչ որ բան է ձեռնարկում, մեղադրում է ազգային ժողովում այդ շրջանակներում իշխանությանը լավ բաներ, ասենք, հանրության համար լավ բաներ չանեմ, հանրապետական ստիպված մի ուրիշ բանով հանդես է գալիս, որ ցույց տա, չէ, մենք ինչ որ բաներ անում ենք։ Նայեք, նույն Մեծ Բրիտանիայում կամ Միացյալ Նահանգներում, երբ որ մեծամասնություն ինչ որ ուժ կազմում է, դա արդեն, այսպես ասած, փոքրամասնության հնարավորությունը ամբողջովին սահմանափակվում է։ Բայց այդ ոչ թե ասենք այդ ցած են դնում դուրս են գալիս, այլ այդ ամբիոնը օգտագործում են մարդիկ, որպեսզի այդ ամբիոնից հնչեցնեն իրենց հարցերը ու որպեսզի հանրային աջակցություն ստանան հետագայում ինչ որ բաներ անելու համար։ Շատ լավ, վաղը սահմանադրական դատարանը քննելու է կենսաթոշակային կուտակային համակարգի պարտադիր բաղադրիչի սահմանադրականության հարցը եւ մենք մեր տաղավարում կանդրադառնանք, թե ինչ քննարկում տեղի ունեցավ եւ ինչ ակցիաներ ու իր հետևանքներ ունեցավ։ Բաղադրիչ փոխանցեն այն վճիրը, որը ինքը պետք է կարտա։ Ուսով եմ այն ամենայնու սահմանադրական դատարանը կմնա սահմանադրականության շրջանակներում, այսպիսին է լրացումը, շարունակեք հետևել Civilnet-ին։